Բարի լույս ու բարի նոր օր հարգելի հեռուստադիտողներ, արդեն ուղի եթերում New Day հաղորդումն է ու մենք սկսում ենք մեր հերթական հրաշալի առավոտը, որ նուրբ է այսօր ու մենք շատ ուրախանում ենք, երբ այս օրերին ունենում ենք հյուր, որովհետև ասելիքը մի փոքր ավելի շատ խոսելու, ասելու հնարավորություն ենք ունենում, որովհետև գիտեք, որ ուրբաթ է, այս օրերին լուրերի թողարկում չունենք ու բնականաբար եթերն էլ ավելի հետաքրքիր ու օգտավետ ենք օգտագործում։ Այսօր ես ու իմ գործընկեր Արտավազդը ունենք հետաքրքիր զրուցակից, բայց մինչ այդ ողջունեմ իմ գործընկերոջը, լավ օր մաղթելով, բարի լույս։ Բարի լույս, Էմմա, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ։ Մենք առավոտյան լավ տրամադրությամբ փորձում ենք կիսվել ձեզ հետ հետաքրքիր նորություններով, նոր ասելիքով, որոնք անհրաժեշտ են իմանալ, կարևոր է տեղեկանալ եւ այսօր առավել եւս խոսելու ենք մի շատ կարևոր թեմայի մասին, որն անհանգստացնում է եւ մեծերին, եւ երիտասարդներին, եւ փոքրերին, բոլորին, մի խոսքով, եւ տարբեր շերտերի մարդկանց։ Բայց մինչ այդ ասեմ ֆուտբոլի երեք խաղը Միացյալ Նահանգները պարտվեց Թուրքիային, հա, շատ հետաքրքիր էր, այս դրա մասին իհարկե հետո կխոսենք։ Իսկ այսօր խոսելու ենք մի կարևոր լուրջ, շատ ավելի խորը թեմայի շուրջ, որը մտահոգիչ է ամենքիս համար ու կարծում եմ, որ այս նախագիծը, այս պրոյեկտը, որը սկիզբ է դրվելու պրոֆեսիոնալ կերպով, շատ բարձր որակով, հրաշալի դերասաններով, պրոդյուսերական փայլուն կազմով իրականացվել է, շատ մեծ, կարծում եմ, օգուտ կտա նաև մեր հասարակությանը, մեր հանրությանը։ Այո, դու ի դեպ ասացիր, որ շատ շատերիս է անհանգստացնում, բայց ոչ բոլորս ենք դրա մասին խոսում բարձրաձայն եւ ոչ բոլորս ենք դա կազմակերպչական աշխատանքի արդյունքում ներկայացնում որպես պրոդուկտ, որովհետեւ գիտենք, որ դա անելիս, այդ աշխատանքն անելիս ել ավելի մեծ ուշադրություն է գրավում, իսկ այդ խիզախությունն ունեցել է մի ռեժիսոր, ով իրականություն է դարձրել ամենակարևոր թեմաների մասին։ Հիմա անպայման կներկայացնենք, կասենք Զոհրաբ Գասպարենցն է մեր այսօրվա հյուրը, Զոհրաբ ջան, բարի առավոտ։ Բարի լույս։ Շատ երկար այսպես երկար-բարակ ներկայացրեցինք ու ասեցինք ամեն բան, բայց թեման, որի շուրջ մենք այսօր խոսելու ենք ու ֆիլմը, որը ներկայացնելու եք, հեռուստանախագիծ, հա, այսպես ասենք, որը ներկայացնելու եք հեռուստադիտողին, համայնքին, իսկապես շատ կարևոր է, հիմա որ փակագծերը բացենք, արդեն շատերը կհասկանան ինչի մասին է խոսքը, որովհետև այսպիսի թեմաների մասին ոչ բոլորն են խոսում, բայց մինչ այդ ինչպես եք։ Լավ, ասում փառք, շնորհակալ եմ։ Առավոտը արթնանում եմ եւ Աստծուց իմաստություն եմ խնդրում։ Այո, կարևոր է։ Զոհրաբ, շատ տարբեր պրոյեկտներ եք արել, շատ տարբեր պրոյեկտներում ներգրավվածություն եք ունեցել, տարբեր ներկայացումներում, նույնիսկ ես հիշում եմ Հայաստանում շատ գեղեցիկ ներկայացումներում շատ փայլուն ձեր մասնակցություն ունեիք։ Հիմա Միացյալ Նահանգներում եք երկար տևական ժամանակ է, բայց գնում գալիս եք, չէ՞, ոնց որ թե Հայաստան։ Եվ մի հարց եք հիմա բարձրացնում, մի կարևոր խնդրի մասին եք խոսում, որը մտահոգիչ է ոչ միայն այստեղ Միացյալ Նահանգներում, այլև Հայաստանում, մենք այսպես ասենք, եւ ամբողջ աշխարհում։ Ինչպես ծնվեց գաղափարը ներկայացնել մեզանից մեկը պրոյեկտը, նախագիծը, ինչպես եղավ կյանքի կոչել եւ այս ամեն ինչի մասին խոսելու ենք։ Հիմա նախ սկիզբը, էլի ոնց եղավ ձեզ մոտ։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ռոբերտ Օխլաղչյանին, ֆիլմի գլխավոր պրոդյուսերին, որը առաջին ինքը ոգևորվեց այս մտքով, որ ես իրան առաջարկեցի, այս թեման բոլոր ազգերը շոշափել են, ամերիկացիք, ռուսները, ֆրանսիացիները, գերմանացիները, իսկ մենք հայերս չգիտես ինչի, կարծում ենք, թե մեզ այդ չի վերաբերվում, մեր հայ համայնքում հայերի մեջ նարկոմաններ չկան, նարկոմանիան, ալկոհոլիզմը մեզ չի վերաբերվում, բայց արի ու տես, որ այդ ցավը, այդ սև ցավը մեր մեջ էլ կա։ Նույնիսկ ծնողներ կան, որ ասում ես իմ երեխան այդպես բան չի անում, ոչ չի անում։ Խուսափում են այդ մասին խոսելուց։ Ջայլամի հոգեբանությունն է։ Այո, հա, Ջայլամի հոգեբանությունն է եւ ես սցենարը գրելիս շատ էի մտահոգվում։ Գիտես, չի կարելի, ինքը ֆիլմը մեծ հաշվով սիրո մասին է։ Որ ինչքան կարևոր բան է սերը, թե ընտանիքում, թե ամեն ինչ հարցում սերը ինչքան կարևոր է եւ ինչքան կարևոր է, եթե ինչ-որ մի խնդրի մեջ ես լինում, չմեղադրես մյուսներին, որ դու հայտնվել ես այդ խնդրի մեջ, այլ դու ինքդ գտնես պատասխանը քո մեջ, թե դու ինչ ես հայտնվել այդ վիճակում եւ ինքդ պետքա դուրս գաս։ Գիտես, այդ թմրանյութերը օգտագործելով, խմելով, մեկ այդ խնդրը չի լուծվում։ Եթե դու ինչ-որ խնդրեմ ունես եւ այդ խնդրից փախնելու համար գնում ես ալկոհոլիզմի հետևից կամ նարկոմանիայի, մենք այդ հարցը չի լուծվում։ Դու ինչքան մարդիկ դիմում են այդ
վատ ճանապարհն են բռնում այն մարդիկ, ովքեր օգտագործում են։ Համ տարբեր բաներ կան, Բայց դեռ պատճառները դրանք են, հա, մտածում որ փրկություն է դա։ Չէ, իհարկե փրկություն չի։ Իրենց մտածելով Դրդապատճառները ֆիլմում մի քանի դրդապատճառներ են մեզ ցույց տալիս սցենարով, մի քանի ինչուներ, ինչիներ են, ինչն է պատճառը, ընտանիքն է, փողն է։ Գլխավոր որ հերոսուհին ինքը շատ հարուստ ընտանիքից, այնքը ոչ մի բանի կարիք չունի։ То есть ինքը ֆինանսապես, ոնց ասեմ, նյութապես ոչինչի կարիք չունի, բայց ընտրում է ինքը այդ ճանապարհն է հենց ընտրել։ Եվ այդտեղ չեմ ուզում փակագծերը բացեմ, ֆիլմում ինքներդ որ նայեք կհասկանաք պատճառները, ինչերը, եւ իհարկե շատ կուզեմ ես ընդհանրապես թե Ռոբերտ Օխլաղչյան, թե ես, թե արտիստները, թե նախ շնորհակալ եմ արտիստներից շատ բոլորին ճանաչված սիրված տեխնիկական անձնակազմից եմ շատ շնորհակալ քրուից բոլորս դարձել ենք մի ընտանիք, որովհետև մեր բոլորի խնդիրը մեկն էր, որ գոնե կարողանանք, այսպես ասեմ, այս ֆիլմից հետո մի հոգի փրկվի, մի հոգի հետ կանգնի, մենք բոլորս միասին կհամարենք, որ մենք մեծ լումա ենք ներդրել այդ ամեն ինչի մեջ։ Եվ հետո շատ կարևոր մի բան էլ ասեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ նաև հովանավորներին։ Չեմ բացի անուն, բայց հովանավոր ես առաջի անգամ հովանավոր մեր հայկական իրականության մեջ, որ ասած Զոր ջան, քեզ շատ սիրում եմ, քո բոլոր գործերին պատրաստ եմ հովանավոր լինել, բայց կարող եմ սցենարը կարդամ։ Ասի ջան, շնորհակալ եմ։ Ինչ հաճելի է, որ մարդ անում չեմ դա, բայց որ մյուս հովանավորներին բան չեմ, մյուսերին էլ բոլորին շատ շնորհակալ եմ։ Ասի ոխես ինչ լավ բան եղավ, մարդ ուզում է հասկանա ինչի մեջ է, հա։ Կարա դե ասում եմ քեզ ճանաչում եմ, սիրում եմ շատ, քո գործերը շատ եմ սիրում, հա հովանավոր եմ, բայց հարց չկա, մտ կարդամ։ Մեջս լավ բան առաջացավ, որ արդեն մարդը ինչն է հովանավորում։ Եվ ինքը ասեց, ես այնքան ուրախ եմ, որ ես էլ իմ լուման եմ դնում այս գաղափարի ու մտքի մեջ, որը հուսանք կհասնի տեղել։ Միանշան։ Եվ հովանավորները կային հովանավորներ, որ ասում էին, թե ռեկլամի կարիք չունեմ, մտքիս մեջ ասում եմ, ոչ չունես, Coca-Cola-ն է իրան ռեկլամ անում։ Հա, մինչև էս։ Ու ես բիզնեսները, որոնք որ ասում են, ռեկլամի կարիք չունեմ, մի քիչ իմ համար ծիծաղելի է։ Դե կարող է հեռուստատեսությամբ ռեկլամ չանես, բայց դու որպես բիզնես ինչ որ գումար պետք է հատկացնես գովազդին, ինչ որ ձև գովազդ։ Բավականաչափ կիրթ չենք այդ առումով, դե պետք է հասնենք դրան։ Դիտակցումը լինի։ Զորաբ, ես մի հարց ունեմ։ Առհասարակ չգիտեմ, ուղղակի եթե սխալ եմ, բայց ինչ որ թեմա բարձրացնելիս յուրաքանչյուրս, հա, լինի առօրյա մեր սովորական թեմաներից երեխայից սկսած, միշտ ավելի դիպուկ խոսում ես ու կարծիք ես հայտնում, որովհետև դու ինքդ ծնող ես։ Այս դեպքում այս թեման, որի շուրջ դուք նկարահանել եք ֆիլմ ու ինչքանով պիտի մարդ անծանոթ լինի այս թեմային կամ կյանքում ընկած չլինի դες իրավիճակի մեջ, որ կարողանա ճիշտ նկարագրի դեպքերն ու իրականությունը։ Ես փակագծերը բացեմ, ես իմ կյանքի ընթացքում շատ հաճախ եղել է, որ ես հանդիպել եմ, նույնիսկ ընկերություն եմ արել նման մարդկանց հետ։ Եվ մարդ գիտեմ, որ ինքը համ հետ է կանգնել այս ամեն ինչից, եւ ցավոք մարդ գիտեմ, որը հեռացել է այս կյանքից հենց դրա պատճառով։ Աշխարհում ստատիստիկայով կա, որ յուրաքանչյուր երրորդ նարկոմանը մահանում, այսինքն հաջորդը կարող լինի մյուսը։ Դա հիվանդություն է, չարիք է։ Նույնիսկ ֆիլմում բան կա, որ ոնց կարելի է վերա այդ ամեն ինչից բուժվել։ Եվ մի շատ ֆիլմում հետաքրքիր մաս կա, որ ես անձամբ միշտ այդ մասը բան եմ անում, որ նարկոբարոններին եւ մեծ ալկոհոլի կամպանիաներին ձեռ չտա, որ այս մարդիկ բուժվեն։ Դե բնական։ Դե դրա համար չէ, ոնց կարող է ինչ-որ բուժում գտնվի այդ ամենը։ Անկամ փախախոտի վաճառքի մեջ է, պարադոքսալ բան կա, վնասակար է, սպանում է, բայց միևնույն է վաճառվում է։ Դա մեծ բիզնեսներն են ամենա, եւ ես վստահ եմ, որ ինչ-որ մի բան կա, որը հնարավոր է այս մարդկանց բուժել։ Դե ճիշտ է, հոգեբանությունն ու Աստված այստեղ շատ կարևոր դեր խաղալու, եթե մարդը իր մեջ չգա այդ լույսին, չգտնի այդ լույսը ու հասկանա թե ինչ վատ կեղտոտ կյանք ապրել, ինքը իրան թունավորել, որովհետև ինքը ծնունդը մահը Աստծո ձեռքն է, մնացածը մարդը ընտրում է։
մարդ ընտրելուց բացի ուրիշ բան չունի, ինքը որ ընտրել է այս ճանապարհը, պետք է իր գիտակցության եւ հոգու մեջ ներազդվի, որ ինքը փորձի հետ կանգնել, որովհետեւ ինքը չի իր մարմնի տերը։ Ինքը ոնց կարա փչացնի իր մարմինը։ Լավ, սա իսկապես շատ խորը թեմա է ու այս թեման, տեսեք, սցենար դարձնելու համար, ֆիլմ դարձնելու համար ախր շատ պիտի ուսումնասիրել։ Դե, ուսումնասիրել։ Ինչքան ժամանակ ես այս research ասված արել, որովհետև այդ մենակ շփումով չի, որ ասենք 2-3 ընկեր ունես կամ ծանոթ, դա պիտի մի հատ տենց չէ գլոբալ նայես։ Ինչքան ժամանակ տևեց այս սցենարը գրելը։ Սա շուտ կար իմ մտքին գրելը։ Հետո գիտես այդ մարդիկ նայ լավ է լինել այն պատասխանատվություն որ չես ունենում հեշտ է ապրել չէ շատ որ պատասխանատվություն չունես ապրի մարդիկ չի սովորաբար այդ պատասխանատվությունից խուսափեն որպեսզի իրանք հեշտացնեն իրանց կյանքը հանգիստ քնեն բայց արի ու տես պատասխանատվությունը հասարակության մեր յուրաքանչյուր հասարակության մեջ նաև մենք ստեղծագործողներս պատասխանատու ենք հասարակությանը ինչ մատուցելուն եւ այս թեման ես ինքս անձամբ որպես մտածող փնտրող մարդ հասկացա որ սա իմ պատասխանատվության մեջ է մտնում որպեսզի այս թեման բարձրացվի եւ գա մեր հասարակությանը մեր հանդիսատեսին որ մենք աչքերը չփակենք այս հարցի շուրջ ու ինքը շատ երկար process է, ես որ ասես ինչքան է պատրաստվել, էփվել, մի քիչ ծիծաղելի կարող է թվա, բայց իմ չափահաս տարիքից այս թեման ինձ հանգստացրել է շատ։ Եվ երևի հիմա եկավ ծնվեց, հասունացավ։ Ոնց որ այսպես քեզ ասեմ, նույն Զորիկը եթե 21 տարեկանում բեմադրեր Ռիչարդ III ու հիմա տարբեր բաներ կլինեն։ Այլ պրիզմայով ես սկսում։ Բոլ ամեն ինչ ուրիշ կերպ ես նայում։ Հետո շատ կարևոր է այստեղ մարդու ֆակտորը։ Եվ ես փորձել եմ արտիստների հետ, ու շատ լավ արտիստներ են, ստեղծել այն մթնոլորտը, որ մարդը վերադառնա մարդուն։ Մենք հիշում ենք դուք մեծ երկար ընտրություն կատարեցիք դերասանների հարցում։ Այո, այստեղ քաստինգ եղավ, եկան տարբեր դերասաններ, տարբեր մարդիկ մասնակցեցին ու ի վերջո ընտրեցիք այդ կազմին։ Իսկ թե ովքեր են կազմում ընդգրկված, ինչ է տեղի ունենալու զարգացումների մասին մի փոքր է, սկզբի մասին եւ երբ է ցուցադրվելու։ Կխոսենք գովազդից հետո, այս բան մեզ մոտ գովազդ է, սիրելի հեռուստադիտողներ, մեր գործընկերներին շնորհակալություն հայտնենք այդ թվում եւ Level ռեստորան եւ lounge-ին։ Նրանք գտնվում են Գլենդելում, լավագույն ժամանցի վայրը, հենց Level-ում կարող եք ապավել։ Պապան ինձ փող է տալիս, ես անում եմ ինչ որ ինքը ուզում է։ Դու գիտեիր, որ նանը ձեր բառապաշարով ասել կայֆ անում։ Մաքս! Շալլակոտ։ Մայրը մեռում։ Ես էլ եմ մեռնում։ Ես ֆուտբոլիստ մայրին եմ սպանել։ Ավտոյի մեջ է։ Որ սենց պոլիսի պես հարցականում ես, ինչի չտարար աղջկան հետդ, հա? Ես իրան սիրում եմ, ու մնացածը կարևոր չի։ Շարունակես քեզ առաջվա նման պահես կուղարկեմ սովորական հոգեբուժարան։ Բայց մենք քեզ շատ ենք սիրում։ Դու մենակ բուժվի։ Կամ խելոք գալի մասնակցում ես խմբերին, կամ պարոն Քարայմանին ասում, որ դու ստե օրենքները խախտում ես։ Մեզանից մեկը շուտով։ Շարունակում եմ մեր եթերը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում սիրելի հեռուստադիտողներ, Զորաբ Բեկ-Գասպարյանցն է մեր տաղավարում, եւ դերասան, եւ պրոդյուսեր, եւ ռեժիսոր, մարդով ստեղծել է մի գեղեցիկ, կարևոր, անհրաժեշտ բոլորիս համար աշխատանք, որը կոչվում է Մեզանից մեկը, եւ այն ցուցադրվելու է, հիմա կխոսենք երբ, ոնց, ինչպես կարող եք դիտել այս ֆիլմը։ Եվ իհարկե խոսելու ենք այս բանին դերասանների մասին, ինչպես խոստացանք։ Մարդիկ, ովքեր ամենակարևորն են այս դեպքում են առումով, որ ճիշտ պիտի ներկայացնեն իրենց դերը խաղան, էմոցիաները, ուղղակի ինձ թվում է դրական կերպար կամ բացասական կերպարի մասին չի խոսքը, հա, այստեղ կարևոր թել կա, որ պիտի հասցնես հասցեատիրոջը, ինչ որ մի բան արթնանա մեկի սրտում, իսկ դա դժվար է անել։ Ինչպես ընտրեցիք։ Նախ շնորհակալ եմ արտիստներից, իրանք արտիստներ են,
անկեղծ ասած ես դերասան բառը չեմ սիրում, արտիստ եմ ասում։ Իրանք արտիստներ են, ընտրելը գիտես ոնց, ես հասկացա ճիշտ այդ զգեստը հական իրանք ամեն մեկ։ Հետո իրանց հետ աշխատում էի, խոսում էին կերպարների մասին, ասում էի, իրանք էին մտորումները շատ են իրար հետ, ոնց են ասում, տալիս առնում։ Եվ շնորհակալ եմ իրանցից բոլորից։ Շատ դժվար է կերտել նման կերպար, սովորաբար ես մինչև սցենարը որ գրում եմ, ունեմ ընկերներ, որոնք շատ չհավան մարդիկ են։ Մեկը իրավաբան է, մեկը Հայաստանում պատմագետ էր ստեղ ուբրա քշում, բայց կապ չունի դա, բայց իրանք շատ բան աչքով են, էլի ամեն ինչին նայում։ Տալիս եմ, ինչ անում եմ, տալիս եմ իրանք կարդան։ Չհավաններին, հա։ Այդ ավելի ինձ բան անում, էլի այդ հավանելը հարցի մյուս կողմն է։ Եվ մի հատ հետաքրքիր բան ասեց այդ ընկերս կարդալուց հետո ասեց, այս նանի դերը ես կխաղայի ես, գլխավոր հերոսու դերը, ասի շնորհակալ եմ։ Ինչ եմ ասում, որովհետև այդ կողքի հանդիսատեսը իմ համար կարևոր է ու դերասաններին էի ասում միշտ, արտիստներին, որ մեկը վիրաբույժը, որ վիրահատարանում վիրահատում է հիվանդին, ինքը չի նայում, թե մյուս բժիշկը ինչ կարծիք կունենա այս վիրահատության մասին։ Վիրաբույժը կարևորը, որ հիվանդը լավանա։ Դրա համար իմ եւ արտիստների խնդիրն եղել է նա, որ հանդիսատեսը ոչ թե մեր գոլեգաները, հարգանքով բոլոր գոլեգաներին իմ, այլ այն սովորական հասարակ հանդիսատեսը կպնի այս ֆիլմին, մտնի մեջ։ Ինքը հուզիչ, էմոցիոնալ պահեր ունի։ Շատ էմոցիոնալ, հա, ինքը դրամա է, ինքը շատ էմոցիոնալ պահեր ունի եւ շատ ուրախ եմ ու երջանիկ եմ, որ արտիստները այդ բարձրության վրա գտնվեցին ու ճանաչված սիրված դերասաններ են խաղում, կան նոր դեմքեր բնականաբար եւ մի քիչ անկեղծանամ, կերպարներ կային, որ ինձ թվում էր չեն ձգի այդ դերը, բայց զարմանս ինձ ապրեն բոլորը։ Եվ այստեղ մի հատ խնդիր կա, բոլոր կերպարները իրար հյուսված են, չկա մեծ, շատ դե կա կարևոր գլխավոր դերակատարներ, բայց այն փոքր դերերն էլ իրանք փոքր չեն։ Իրանք շատ կարևոր են, որովհետև իրանք եթե սխալ խաղան, ճիշտ չի հասկացվի այն գլխավորի դերը։ Puzzle-ի մեջ է։ Puzzle այո, չի լինի եւ շատ ուրախ եմ նաեւ բեմավիղ օպերատորը Վահեն Քրտնաջյան պրոֆեսիոնալ աշխատեց, ել չեմ ասում քրում, բայց իհարկե ինձ համար կոնկրետ թե թատրոնը, թե կինոն արտիստը թագավորը։ Թագավորը, արտիստն է թագավորը, ֆիլմում ու թատրոնում, որովհետև ի վերջո ինքն է մատուցում հանդիսատեսին այն ինչ որ կա, թե այն ինչ որ մենք ծիտրերում աշխատում ենք, դա ուրիշ թեմա է, բայց ինքն է ի հայտ գալիս, ինքն է գալիս, իսկ արտիստների տեղը ես չխոսամ, կնայենք, նայենք, արտիստները իրանք իրաց կերպարի մասին կասեն։ Համեցեք։ Դիտենք տեսանք։ Իմ կերպարը վստահ եմ, որ շատ կքննադատվի եւ պետք է քննադատվի, որովհետեւ իմ կերպարը անում է շատ ու շատ սխալ բաներ իր կյանքում։ Եվ դա էլ ֆիլմի հիմքերից մեկն է, թեմաներից մեկը, որի մասին խոսում եմ, բայց ինչն է հետաքրքիր, որ այս ֆիլմը ցույց է տալիս, սցենարը ցույց է տալիս, թե ինչի, որովհետև երբ որ քննադատում ես կամ դատում ես, չես մտածում, որ ամեն ինչ ունի պատճառներ, ես մարդիկ ունեն իրենց պատճառները այդ ամեն ինչին գնալու, նանի դեպքում իր խնդիրը տանը սեր չգտնելու պատճառով նանը գնացել է թմրանյութերի։ Եվ կարելի ասել, երբ որ ինքը գտնում է այդ սերը արտի մեջ, չնայած որ շատ դժվար ու դժբախտ տարբերակով, բայց ինքը հրաժարվում է թմրանյութերից, կամաց-կամաց։ Կերպարը ճիշտն ասեմ, սկզբից մի քիչ տենց վախեցնող կերպար էր, որովհետև ինքը շատ տարբեր էր, տենց չէր ուղղակի դեր էր, վերցեցիր մի բան տենց գտար այդ դերը ինչ ձևի կերպարը ու սկսեցիր խաղալ ու խաղացիր, չէ։ Այսի մի քանի ճյուղ ունեցող կերպարա, որ տարբեր մարդկանց հետ տարբեր ձև է շփվում, բայց կարծում եմ արել եմ ինչքան որ կարացել եմ, հուսով եմ որ կսիրեն, ու կարացել եմ փոխանցեմ այն ինչ որ ուզում էր այդ կերպարով սցենարիստը Զորոն փոխանցեր մարդկանց իր միտքը։
մենք բավականին ժամանակահատված ենք ունեցել կարդալու սցենարը, հասկանալու մեր կերպարները, մտնելու այդ հոգեվիճակի մեջ ու կերտելու այդ կերպարը։ Այսինքն մենք մինչև նկարահանումները լավ պատրաստվել ենք այս ամեն ինչին, ամեն մեկս հասկացել ենք մեր կերպարը ու իմ կարծիքով բավականին լավ ստացվել է, փորձել եմ մաքսիմալը տամ ու ոչ միայն իմ շնորհիվ, թե նկարահանող անձնակազմի, թե բոլոր շնորհիվ այս ամեն ինչը ստեղծվել է։ Եթե եղել են դժվարություններ, մեկս մյուսին օգնելով փորձել ենք տանք մաքսիմալը, ինչ որ կարողացել ենք տալ։ Սոնան այն աղջիկն է, որը միշտ հասնում է իր նպատակներին։ Ու կապ չունի ինչ գնով, ինքը հասնում է իր ուզածին։ Ու ես այս ֆիլմում մի քիչ հակասական մտքեր ունեմ, բայց չեմ ուզում գաղտնիքները բացել։ Ուղղակի ուզում եմ ասել, որ ես ինքս կյանքում շատ ահավոր խանդոտ մարդ եմ ու այն ինչ անում է Սոնան, ինքը հələ քիչ է անում։ Ամենաբարդը երևի իմ համար նկարանների մեջ հենց առաջի տեսարանն է եղել, որովհետև սկսանք ամենաէմոցիոնալ բարդ տեսարաններից։ Դա չի ճանաչում Լիկային անձամբ, արդյոք մի անգամ ենք հանդիպել ժողովի ժամանակ ու միանգամից գնալ այդ էմոցիոնալ բարդ տեսարանները, որոնք պետք է լինեին ֆիլմի ավելի վերջի հատվածում, խաղալ հենց սկզբից այդ մի քիչ բարդություն էր, որը որ ինձ թվում է շատ լավ Լիկայի հետ կարողացանք իրագործենք ու հետո արդեն նոր հետ գնալ այն զարգացման ճանապարհով։ Իմ կերպարը, ինչպես եւ բոլոր մյուս կերպարները, բարի մարդ էր, կամեցող մարդ էր։ Գիրքա տպում, փողա ծախսում, բայց նվիրում այդ գիրքը։ Չէ՞ վաճառում, չէ՞ բանում, նվիրում է, որ մարդիկ կարդան իմանան ու շատերը կարող է կարդան, բայց այդ հաստատություն չգան, միանգամից գիրքը իր օգուտը տա։ Մի կին է, որը իհարկե սիրում է ճոխ ապրել, լավ ապրել, որը նույնպես կյանքում անցնում է բավականին գայթակղությունների միջով, սակայն վերջում հասկանում է, թե ինչն է իրեն կարևորը պետք կյանքում։ Իմ կերպարինքը սիրում է որպես ներկայանում, բայց հասկանում է, որ կյանքում ամենաքաղցր բանը դա երեխան է եւ ամեն ինչից հրաժարվելով ինքը իր երեխային միայնակ մեծացնում է եւ ավելի երջանիկ լինում, քան ինքը։ Իմ համար ինքը ունի իր բով կողմերը, երկու կողմերը ունի, իր դրական եւ բացասական, ավելի բացասական կգնա, որովհետեւ ինքը գլխավոր կերպարին սխալ ուղղությամբ է տանում, բայց այնքան լավ կողմեր ունի։ Մենք ազատ ենք մեր ընտրության մեջ։ Դրա մասին է, ազատ ընտրության մասին է այս ֆիլմը, որ մենք ենք ընտրում ինչ անենք, թե լավն ենք անելու, թե վատը, ազատ ընտրություն ունենք ու իրավունք չունենք դատել ուրիշներին մեր ընտրության համար։ Դժբախտ կին, մի շատ ուժեղ կին, Սիլվան, մի ֆիլմում, որը իրոք սցենարը, ի սկզբանե այս սցենարը ինձ բերեց այս ֆիլմ։ Շատ կուզեի, որ հանդիսատեսը խորանար, նայեր, հասկանար ու եթե մենք կարանք գոնե մի կյանք փրկենք այս ամեն ինչով, մեր միսիան կատարված է։ Հոգեպես էր դժվար, ինչպես ասեցի, ասենք, չէ, շատ էի ուզում խաղալ իրան, շատ էի ուզում խաղալ, բայց այդ ցավը, որ խաղալուց զգում ես, ոնց որ շատ անձնական է դառնում, ասեցի ինչ պատճառով։ Սամը ցույց էր տալիս իրեն այդ մեծ ուժը կարողությունը ունենալով, իրեն անկարողությունը, որ նման սիտուացիայում չի կարողանում, անելանելի է, չի կարողանում գտնել ելքը։ Այստեղ մեկ անգամ եւս ասում են նրա մասին, որ հարստությունը չի փրկում, դեպքեր կան կյանքում, որոնք չունեն փրկում, այսպես ասեմ։ Սեմը այդ կերպարներից մեկն է, որը որ գտնվել է այդ դաժան իրավիճակում եւ կարծում եմ միակ հույսը Աստծո վրա է դնում, որպեսզի կարողանա դուրս գա։ Իրեն դաժան լինելով նա շատ նուրբ, շատ կշռված, շատ տեսած կերպար է։
Իմ կերպարը ես շատ ուրախ եմ, որ ինքը ուժեղ ու դրական մարդ է, որովհետև այս տեսակ ֆիլմերում հատկապես մի հատ տենց լույսի կտոր է պետք, էլի ինչ-որ մեկը, որ հիշաչար չի, մեկը, որ մեծահոգի է, ու իմ Թերեզը այդպիսին է, ինքը շատ մեծահոգի է բոլորի թերությունների և սխալների հանդեպ, որովհետև ինքը նույնպես եղել է այդ սխալների մեջ։ Կարելի է այսպես մաֆիոզ կամ գանգստեր կամ հեղինակություն գուցե այսպիսի մի կերպար է, որը չեմ ուզում հիմա բացահայտել, թող մնա ֆիլմը դիտելուց հետո կպարզվի ինչի մասին է խոսքը։ Իմ կերպարը ուզում է իր աղջկա կողքին ավելի կայացած մարդ տեսնի, բայց երևի թե սխալվում է։ Իմ կերպարը շատ հետաքրքիր կերպար է, որովհետև սկզբից մինչև բավականին երկար ժամանակ հասկանալի չի, թե ով է ինքը։ Ինքը բավականին խորհրդավոր կերպար է և միայն վերջում բացահայտվում է մի բան, որը շատ անսպասելի է լինում։ Այո, մեզնից մեկը։ Շատ հետաքրքիր, շատ յուրահատուկ դերասանական կազմ իսկապես, շատ երևի թե դժվար է ընտրել նման պրոֆեսիոնալ եւ դրա հետ մեկտեղ խարիզմատիկ դերասանների, որովհետեւ իրենք էլ իրենց խոսքի մեջ էմոցիա կար։ Իրենք պատկերացնում էին, վերապրում էին երևի թե իրենց կերպարը ներկայացնելու։ Երևի թե չէ, բոլորն էլ մտել էին այո, որովհետեւ սա լուրջ աշխատանք էր արտիստական, որովհետև իրանք նաև որպես պրոֆեսիոնալներ հասկացան, որ վրիպելու տեղ չկա։ Ինքը այս այն կերպարներն են, որոնք արտիստին կամ կբարձրացնեն, կամ կգցեն։ Այո, որովհետև շատ նուրբ թեմա է։ Շատ նուրբ թեմա է եւ արտիստի համար շատ դժվար հաղթահարելի խնդիրներ են եւ ես ուրախ եմ շատ, որ բոլորը պրոֆեսիոնալներ են եւ պրոֆեսիոնալիզմը, այդ գիտելիքը, այս մասնագիտության օգնեց իրանց։ Եթե այս գիտելիքը, մասնագիտության գիտելիքը չունենային, խոսքը կմնային դերի տակ, չէ՞ տես խոսք է, դեր ավելի ուժեղ կլներ իրանից։ Ահա, դա այո։ Եվ ասեմ շատ բաներ է հասարակության մեջ առաջացնելու ֆիլմը, տարբեր, ասենք շատ մարդիկ քննադատելու են, որովհետև թեման այն թեման է, որ լավ է որ քննադատելու են, որովհետև ուրեմն ազդեցություն կա։ Զոր կոծկաց է այդ թեմաները, այդ պահերը, ուղղակի խոսքի վրա է մարդու պատկերացնելու վրա, բացել շատ կադրեր։ Բացել կան շատ կադրեր։ Շատ լավ է, որովհետև դա պետք է, այս շուրջ պետք է։ Իհարկե բաց կադրեր կան, դե բնականաբար դե ֆիլմի սկզբում կգրվի, որ զգուշացվում է տարիքային ցենզի մասին եւ թե դա ինչ չարիք է։ Այո։ Ու այն մարդիկ, որոնք չեն անցել այդ ամեն ինչի միջով, բայց արտիստը պարտավոր է, չէ՞, ինքը կարող է գող չի եղել կյանքում, բայց գող է խաղում։ Իհարկե, բայց սա մարդ, որը նարկոման չի եղել ու նարկոման այդ աչքերով գիժ խաղալը, իրանք աչքերով գիժ են։ Իրանց մոտ որ ստացվում են, ես կողքից նայում եմ ու հպարտանում։ Բանը չասում եմ, ջան, ինչ լավ երեխեք են, ինչ ապրեն իրանք։ Դե պրոֆեսիոնալների, այ մեծերի մասին չեմ ասում, նրանք կան, բայց այն երիտասարդները, որոնք նոր ասելով փակագծերի մեջ նոր, բայց ես չեմ բանանի, կասեմ, որ առաջին անգամ sense լուրջ ծանր դեր են ստացել, իրանց մոտ ստացվեց ու հաղթահարվեց։ Բրավո, կեցեն իրանք, բրավո իրանք։ Բրավո բոլոր դերասաններին, այստեղ շատ կարևոր է նաև ռեժիսորի դերը։ Ասեմ մի բան, կներեք անդհատեմ եւ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ բեմադրող օպերատոր Վահեին, դες իրան շատ վաղուց ֆանից եմ ճանաչում, բայց առաջին անգամ եմ այսպիսի աշխատանք անում եւ անձամբ շնորհակալ եմ իրան շատ ինչի, ես մի հատ համ լավ բան եմ արել, համ էլ վատ բան եմ արել։ Սովորաբար օպերատորները, որ նկարում են, իրինքը կա տարվում է իրակ դրած կադրով օպերատոր, կա օպերատոր, որ դերասանի խաղում, կա օպերատոր, որ ինքը իրանով վիրտուալ բան է անում։ Եվ ես Վահեի արտաքանուր առաջ անգամ է աշխատում, ես միշտ այնց դիտավորյալ մի 2-3 բան է անում, գնում 3-րդ, 4-րդ պլանում այնպես տեղ է լինում, որ կարող է հայլու մեջ ես երևում եմ, ես գիտեմ որ ես երևում եմ։ Ոչ թե ստուգում էի Վահեին, ուզում եմ տեսնել Վահեն
ամբողջական է տեսնում ֆիլմը, թե ոչ։ Ու ինքը տեսնում։ Ինքը մեկ է sense դրան։ Զոր կադրում ես, ասում եմ ջան, ինչ լավն ես վայ ջան։ Այսինքն նկատում։ 1, 2, 3, 4, 5 արդեն վերջեր էլ չի անում եւ հատուկ ուզում եմ իրան ասեմ, որ մեզ բոլորիս ասեմ, որ մենք լավ օպերատոր է գալիս, լավ աչքով, շատ լավ աչքով։ Շատ կարևոր է, վայ ջան, անձամբ շնորհակալ եմ քեզ քո արած աշխատանքի համար։ Ես կարծում եմ դերասանների հետ կապված աշխատանք եւ դերասանների ճիշտ իրենց կերպարը մատուցելու հարցում շատ մեծ դեր ունի ռեժիսորը միանշանակ, որովհետեւ Ինչ կերպարի մեջ է, չէ՞ տեսնում, հա։ Ինքն է բան նկարանման հրապարակում բացում եւ տալիս այդ ուժը դերասաններին։ Զոր բրավո քեզ, իսկապես դու անցել ես այդ ճանապարհով, դու գիտես ինչ բան է դերասան լինելը եւ ինչ կարող է տալ ու ինչից կարող է զրկել ռեժիսորը դերասանին։ Բայց դու էլ լինելով դերասան, այսօր դու քո բոլոր դերասաններին, լավ արտիստներին այնքան վեր ես բարձրացնում, վեր ես պահում, որը էլի շատ դժվար է ամենայն դեպս դու ինքդ դերասան լինելով քո բոլոր կերպարներին մեծարում ես ու շնորհակալ ես։ Արտիստի հոգին այնքան փխրուն հոգի է։ Իրան պետք է պահել ինքը, որովհետև ինքը այդ էմոցիան մեջը միշտ լինի, այդ խելք գիտելիքն ու էմոցիան, որ կպնում է իրար, բան հոգին, ինտելեկտը ու մարմինը։ Դա իրեք ամենակարևոր բանն է արտիստի համար։ Եվ այդ իրեքն էլ պետքա չցավա իրանց մոտ։ Լավ կլիներ, բայց որ մենակ արտիստների մոտ չէ, բոլորի մոտ է երեքի կոմպոնենտը sense աշխատի։ Դե ինքը պետք է աշխատացնի հոգին, ինտելեկտը։ Բոլորս ունենք, ուղղակի պետք է աշխատացնենք։ Եկեք այս բան գովազդով ընթացվենք հերթական անգամ ու արդեն վերադառնանք ու ասենք որտեղ է մեկնարկը լինելու, երբ են դիտելու, երբ է լինելու, որ ժամերին, այնպես որ մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից գովազդից հետո կվերադառնանք։ Պապան ինձ փող է տալիս, ես անում եմ ինչ որ ինքը ուզում է։ Դու գիտեիր, որ նանը ձեր բառապաշարով ասել կայֆ անում։ Մաքս! Շալլակոտ։ Մերը մեռում։ Ես էլ եմ մեռնում։ Ես ֆուտբոլիստներին եմ սպանել։ Ավտոյի մեջ է։ Որ սենց պոլիսի պես հարցականում ես, ինչի չտարար աղջկան հետդ, հա? Ես իրան սիրում եմ, ու մնացածը կարևոր չի։ Շարունակես քեզ առաջվա նման պահես կուղարկեմ սովորական հոգեբուժարան։ Բալես մենք քեզ շատ ենք սիրում։ Դու մենակ բուժվի։ Կամ խելոք գալի մասնակցում ես խմբերին, կամ պարոն Քարայմանին ասում, որ դու ստե օրենքները խախտում ես։ Մեզանից մեկը շուտով։ Մենք վերադարձանք հարգելի հեռուստադիտողներ ու հաղորդման հենց սկզբից խոսում էինք այս հետաքրքիր պրոյեկտի մասին մեզանից մեկը։ Սա 16 սերիա ունեցող մի հետաքրքիր պատմություն է այն մարդկանց մասին, որոնք ապրում են մեր շուրջ, որի այսպես բացասական կողմը տեսնում են մեզնից շատ-շատերը իրականության մեջ, բայց շատ ժամանակ չեն խոսում։ Այս ֆիլմը գալիս է ապացուցելու, խոսելու, բարձրաձայնելու, որ դա չար վատ ճանապարհ է, ու անպայման դիտեք, հրավիրում ենք բոլորին դիտման, ասենք, որ Arflix-ով երկուշաբթի օրը առաջին սերիան կարող են դիտել բոլորը մարդիկ, ովքեր բաժանորդագրված են այս հավելվածին, եթե չէ, ապա սա հրաշալի առիթ է անպայման բաժանորդագրվեք, հատկապես երբ շատ հասանելի այսպես գումարի սանդղակներում եմ ու բաց մի թողեք։ Հաջորդի հինգշաբթի ուրբաթ արդեն կդիտեն առաջին սերիան ու երկրորդ ERTN-ի եթերում, բնականաբար յուրաքանչյուր սերիան էլ իր հերթին կունենա կրկնությունները իրենց դիտման ու հնարավորություն ձեզ կտան հերթական անգամ դիտելու։ Բաց չթողնեք, ուշադիր հետևեք մեր անոնցներին ERTN-ի եւ այսպես ամփոփիչ խոսքը Զորաբ ջան ձեզ տանք ու ասենք շնորհակալություն նախ որ այսքան կարևոր թեմայի շուրջ իսկապես այսպեսի լավ աշխատանք եք կատարել։ Իրանը այս թեման չլիներ։ Բայց կյանքում գիտեք զուգահեռ ամեն ինչը։ Մահը, ծնունդը, այսպիսի թեմաներն ու ուրախությունը։ Եվ ուզում եմ մի բան ասել մեր հովանավորներին, մեզ անձնակազմին, որ շատ լավ միտք տվեց Վահեն ու այդպես էլ անելու ենք 14 սերիան երբ կնայենք կվերջացնենք 15-ն ու 16-ը վերջ երկու սերիան
մենք բոլորս ստեղծագործական անձնակազմով, տեխնիկական, դուք հովանավորները 15 ու 16-ը կլինի պրեմիերա։ Առանձին ուտեղ որպես փակ դիտում վերջին երկու սերիալ։ Վերջիններն նայում, մենք վերջինն ենք անում, որ սպասեն ինչ եղավ։ Ուրեմն հետաքրքիր կուլմինացիա կա։ Դու տեսնենք ինչ է լինում եւ ինչեւէ շնորհակալ եմ ձեզ երկուսը շատ եմ սիրում, դե այդ վաղուսվանից, հա, բայց որ ձեզ հյուր եմ եկել եւ մեկ նորից եմ ուզում կրկնել բաց մի թողեք այս պատմությունը, այս 16 սերիան, բաց մի թողեք եւ այս մարդկանց բաց սրտով ընդունեք դեպի ձեր ընտանիք, ձեր տուն եւ այս հերոսներին, կերպարներին հետևելով իմացեք, որ իրանք մեզանից մեկն են, օտար չեն, ուրիշ չեն, այլ կարելի է օգնել իրանց։ Շնորհակալություն Զորաբ ջան, շնորհակալություն այս գեղեցիկ, լավ, ճիշտ, անհրաժեշտ ֆիլմը ստեղծելու համար, շատ անհրաժեշտ է այսօր։ Մենք մենակ մեծերը չպիտի նայեն, երիտասարդները, փոքրերը, թող նայեն, թող տեսնեն, կա իհարկե տարիքային սահմանափակում, բայց այդ երիտասարդներին պետք է նայեն, սովորեն, տեսնեն ինչը չարիքը, որովհետև մեկ է մենք ինչքան էլ խոսենք, ինչքան էլ ասենք, այդ ուրիշ է, ինչքան տեսնել, դա ինչի միջով են մարդիկ անցնում։ Ու գիտես մեկ այդ խնայելը շատ ճիշտ ասացիր, թող ոչ լավ երիտասարդներն էլ տեսեն, որովհետև մեկ այդ վախի, մենք շատ ենք փորձում գուրգուրել ու հետ պահել երեխեքին շատ բաներից, որ չտեսնեն, բայց մեկ պետք է տեսնենք կադրեր, որոնք իրենք վախենան ու հասկանան, որ այդ դերում չհայտնվելու համար ինչ չպիտի անես։ Հենց դրա համար էլ օգնության են գալիս նման պրոյեկտներ, ֆիլմեր, հեռուստասերիալներ, դու պիտի ճիշտը քաղես այդ ամեն ինչից։ Դրա համար բնականաբար ուղղորդելով իհարկե ծնողի աջակցությունն ու ճիշտ խորհուրդները, ճիշտ ճանապարհի վրա։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Մեր ֆիլմին բարի ընթացք ցանկանանք եւ իհարկե երկուշաբթի օր արդեն հիշեցնենք եւս մեկ անգամ Armflix-ի հարթակի հետևորդներին կարող եք դիտել Armflix-ով 5 շաբթի օրվանից սկսած արդեն ARTN հեռուստաընկերությամբ անոնսները տեսնում եք, անոնսները հեռարձակվում են, եթե Armflix-ին բաժանորդագրված չեք, անպայման բաժանորդագրվեք, շատ արագ մատչելի տարբերակ է։ Գովազդով ընթացենք։ Երկու շաբթի օրը հունիս 29-ին, բաց չթողնեք։